Պարոն Գեւորգյան, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց այսօր մեկնարկեց ձեր 7-օրյա օգտագնացությունը, ինչ նպատակ ունի և ընդհանրապես ինչ կասեք նախաձեռնության մասին։ Սա ուղտը մեղքերի թողության և ավատի հաստատման, որովհետև մենք իրապես այնքան հեռացանք Աստծուց, որ ընկանք այս վիճակին, որ մասնատվեց մեր պետությունը, մեր ազգը, մեր պետականությունը, եկավ հասարարդին գործանման եզրին, և են բոլոր չարիքները ինչ տեղի ունեցան, և մեր սերունդների հազարավոր զոհեր, անտերության մատնված հողեր, թշնամու ավելի ու ավելի մեծ ուլեկտի պահվածք, և տեղի իշխանությունը զավթած թուրքապատակների, թուրքերի, ուլեկտի, անհայրենիք, պահվածք, ապրելակերպ, ձև, մի խոսքով, ես ամենը, ինչ տեսնում ենք, ես ամբողջ մութ, ես ամբողջ խաղալ, ես ամբողջ կեղտը։ Եվ որպիսի ես ամենից մենք դուրս գանք, մենք պետք է Աստծուն դուրս գանք, մենք իրապես աղնենք ես աշխարհին, Հայաստանը աղնի աշխարհին, հայ ժողովուրդը աղնի աշխարհին, և եթե մենք հիմա մենք ունենք պատմական ժամանակ ես ամենից դուրս գալ, եթե մենք կարողանում ենք իրապես հավատով մեր ներսը մաքրելով, ապաշխարելով, Աստծու զորությամբ սպառազինվելով դուրս գալ պայքարի, ուրեմն հաղթանակում են։ Աղոթքի և եկեղեցու թիկունքում պետք թաքնվել, պետք աղոթել, ապաշխարել և Աստծո սպառազինությունը վերցնելով դուրս գալ պայքարի, դա կլինի մեր փրկությունը և ընդհանրապես աշխարհի փրկությունը աղոթացած աշխարհը այսօր, մեծ մասը Սոդոմ Գոմորիա վերածվում, և դեռ ինչ-որ Հայաստանում կա, համարյա թե ոչ մի տեղ չկա, դրա համար էլ ուզում են վերջնական պղծեն ու ոչնչացնեն։ Մենք հիմա ապրում ենք այդ պատմական ժամանակը և մենք կարող ենք այդ անել, մենք դա անել։ Պարոն Գեւորգյան, փաստորեն շարունակական է լինելու և երևանյան մյուս եկեղեցիներում ևս լինելու եք։ Այո, մենք մինչ այդ սկսել ենք մոմավառությունները փրկության ճանապարհ խորագրով, երբ որ ամբողջ մարզերով են գնում և հանդիպումներ ժողովրդի հետ, և այդ մոմավառությունը ամբողջը կապված էր իրապես հավատքի հետ, և հանդիպելով մարդկանց, հասարակ մարդկանց, ովքեր և պատարակներին էին մասնակցում, տարբեր թեմաներով խոսելով մարդկանց ցանկությամբ խոսում ենք ու հասկանում ենք, որ բոլորը ունեն մի խնդիր՝ վստահության և հավատի։ Հավատի համար մարդիկ գալիս են եկեղեցի և աղոթում, իսկ աշխարհի կյանքում վստահության խնդիր ունեն, ու այդ վստահությունը միայն կարող են ձևավորել այն ժամանակ, երբ որ տեսնում ենք, որ մեջ կա լույսը, իսկ այդ լույսը մենք յուրաքանչյուրս ունենք, պետք է մեր մեջ արթնացնենք լույսը մեր աղոթով, որից հետո հիմա արդեն եկավ ժամանակը, որ պետք է և մեր մայրաքաղաքում մեր եկեղեցիներով մեր սկիզբը տանք ուխտի, և հիմա դա է, հաջորդը լինելու է Սուրբ Սարգիս և մի քանի եկեղեցիներ, և ստեղ խնդիրը քանակը չի ընդհանրապես, ստեղ կա Գրիգոր Լուսավորիչը մենակ փոխեց ամբողջ հայ ժողովրդին, բերեց դեպի Աստծուն, Տեր Քրիստոսը մենակ իր 12 աշակերտներով ամբողջ աշխարհի իրական հեղափոխությունը արեց, փրկեց աշխարհը։ Պատկերացնում եք, Տերն ասում է, որտեղ երկու հոգի խոսեն իմ մասին, երկու-երեք հոգի ես այնտեղ եմ, եթե մենք հավատով երկու-երեք հոգի, 5 հոգի, 10 հոգի, ստեղ քանակի ընդհանրը սա միտինգ չի, սա ինչ-որ քաղաքական տենց ինչ-որ գործընթաց չի, սա հավատի հաստատումն է ու մեղքերից, մեղքերի ապաշխարություն, և իհարկե ուրախ ենք, ինչքան հազարավոր մարդիկ է միանան, բայց այդ մտքով միայն սիրով ուրախ ենք։
որովհետև սա բոլորիս համար է, սա ոչ մեկիս նախաձեռնությունը չէ, սա բոլորիս ցանկություններ միասնական ճանապարհով սկսեցինք։ Պարոն Գեւորգյան, փաստորեն մեր հույսը մնաց Աստված ստեղծված իրավիճակում։ Աստված միշտ է մեր հույսը, եթե մենք ուզում ենք բարին գործենք, դա Աստծով է, բայց Աստված չի ասում թաքնվի իմ թիկունքի հետևում ու վախվորած մնա։ Հավատը, ուժը հավատից է գալիս, հավատն ու ուժն է մեր փրկությունը, և ինչքան ուժեղ է քո հավատը, այնքան ուժեղ ես դու։ Դա տարբեր բաներ են, ոչ թե Աստծու թիկունքում ենք մենք թաքնվում կամ պետք է թաքնվեն, այլ ընդհակառակը Աստծով պետք է դուրս գալ պայքարը։ Աստված չի սիրում վախկոտները, Աստված չի սիրում թույլ մարդուն, այսինքն Աստծու սիրո մասին չեմ ուզում ասեմ, բայց Քրիստոսը ինքը ամենաուժեղն էր, և ինքը իր տեսակով ցույց տվեց պայքարի անահանջ լինելու և հաղթանակի հասնելու, անցնելով բոլոր փորձություններով, այնպես որ Աստծով պայքարելը այն բերում է սիրոն, իրական համերաշխության, իրական խաղաղության։ Շնորհակալ եմ։